Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը արտակարգ ռեժիմով, այս պահին ուղիղ եթերում մեր տաղավարում զրուցելու են պատմական գիտությունների թեկնածու թուրքագետ Վարուժան Գեղամյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Գեղամյան։ Սիրով։ Պարոն Գեղամյան, արդեն 9 օր է Արցախը ապրում է ադրբեջանական շրջափակման մեջ, ու թեև Արցախում ադրբեջանական շրջափակման մեջ են 120,000 հայ եւ ավելի, հարց է առաջանում, թե ինչ է անում Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայերին այդ բլոկադայից դուրս բերելու համար։ Օրինակ, այսօր ես հետևում էի ազգային ժողովի արտահերթ նիստին, անվտանգության խորհրդի քարտուղարն ասում էր, որ Լաչինի միջանցքի պատասխանատուն Ռուսաստանի Դաշնությունն էր, ունենք կպական պատգամավոր Բաբկեն Թունյանն ասում էր, որ եթե ասում ենք Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, պետք է հաշվի առնենք, թե Հայաստանն ինչ ռեսուրսներ ունի։ Իդեպ Բաբկեն Թունյանը խոսում է Հայաստանի ունեցած ռեսուրսների մասին, մոռանալով, որ իրենք ընդունել են կառավարության 2021-26 թվականի ծրագիր, որտեղ սևը սպիտակի վրա գրված է Հայաստանը շարունակում է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Ինչ է արվում այս անվտանգությունը երաշխավորելու համար այս 9 օրերի ընթացքում։ Շատ ճիշտ նկատեցիք, որ քննարկումները տարվում են կարծես անվտանգության մասին, այսինքն ասվում է, հիշեցվում է այն մասին, որ խնդիր կա, այսինքն լուրջ խնդիր կա, բայց այդ խնդրի մասին միաժամանակ շատ այսպես կարծես հերու բարեկամի մասին կենցաղային զրույց լինի, այդպես է հռետորաբանությունը կառուցված, եւ այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնել շատ ավելի Եստիս ավելի կարևոր հանգամանքի վրա, այս 9 օրերի ընթացքում, երբ Արցախը շրջափակված է, Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը կազմակերպել է 2 անգամ նիստ է արել անվտանգության խորհրդի նիստի, եւ եթե ուշադրություն դարձնենք, երկուսում էլ նույնատիպ հայտարարություն է տրվել հանրության, ասել որ քննարկվել է տարածաշրջանում ուրեմն գործընթացի գործընթացները, մասնավորապես Լաչինի միջանցքը։ Այսինքն այստեղ արդեն փաստ է, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը արդեն այս ուղերձով արձանագրում է, որ տեղի ունեցողը ոչ թե Արցախում է, ոչ թե Արցախի Հանրապետությունում է, ոչ թե Հայաստանի Հանրապետությունում է, ոչ թե հայկական ինչ որ միջավայրում է, այլ այս լղոզված տարածաշրջանում։ Այսինքն կարծես դա ինչ որ, հա, մեզ մոտիկ է, ինչ որ ձև մեզ առնչում է, բայց ոնց որ օրինակ եթե ինչ որ բան լիներ պայմանական Աջարիայում կամ ասենք Աբխազիայում, այդ նույն ձև կքննարկենք այս իրավիճակը։ Այսինքն սա ինքնին արդեն ապացուցում է, որ դեֆակտո իշխանությունները եւ մտազողության եւ հռետորաբանության մակարդակում խոսում են Արցախի մասին ոչ թե որպես անկախ միավոր, այլ փաստացի որպես Ադրբեջանի մաս։ Հետեւաբար նաեւ այստեղից բխում է այդ երկու հիմնական իրենց ասելիքը։ Առաջինը, որ իրավիճակի ողջ պատասխանատվությունը ընկնում է Ռուսաստանի Դաշնության վրա, մենք ինչ կապ ունենք։ Բայց խոսքը հայերի մասին է։ Սա ընդհանրապես էական չէ, այսինքն իրենք այդպես չեն ներկայացնում։ Իրենք ասում են հետեւյալը, որ կա թուղթ, որի տակ կա նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը, բայց կա նաև Փաշինյանի ստորագրությունը, որը ենք այդ պահը հանում են, ասում են, որ մենք չկանք, հա։ Երկրորդը, այդ ստորագրության հիման վրա կա որոշակի պայմանավորություն, որ այս տարածքում անվտանգություն ապահովում է Ռուսաստանի Դաշնությունը, ընդ որում դա չի նշանակում, որ չի ապահովում Հայաստանի Հանրապետությունը կամ չի ապահովում Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը, հա։ Եվ հետեւաբար, եթե այսպիսի իրավիճակ է ստեղծվել, դրա ողջ պատասխանությունը ընկնում է Ռուսաստանի Դաշնության վրա։ Սա շատ հարմար տարբերակ է, չստացվի մեղավորը ռուսները եւ իրենց վրա այլևս մեղավորության այսպես հնարավորություն չի չլինի այն պարզ պատճառը, որ կասեն, դե եթե մեծ Ռուսաստանը չկարողացավ դա կանխել, բայց մենք ոնց կարողանայինք։ Եթե ստացվի, շատ ավելով կստացվի, որ իրենք այնքան հանճարեղ փաստաթուղթ են ստորագրել նոյեմբերի 9-ին, այդ կապիտուլացիոն փաստաթուղթը, որ տեսեք, դրանով կարողանում են ապահովել անվտանգությունը և թույլ չտալ, որ Ադրբեջանը դիմի ուրեմն որևէ սադրանքի կամ սադրանքը անհնջողությամբ ավարտվի։ Այսինքն այսպես բանը երկակի խաղ է, երկու դեպքում էլ շահած է։ Էական չէ, որ այնտեղ դժում են հայերը, էական չէ, որ դժում է Արցախի անվտանգությունը, էական չէ, որ այնտեղ հումանիտար ճգնաժամ ու էթնիկ զտում է, որը միջալոց իրենք են հաճախ կիրառում։ Այո, դրան էի ուզում անդրադառնալ, տեսեք, Հայաստանի Հանրապետությունը իդեմս իշխանության պարտավոր է ապահովել սեփական քաղաքացիների ազգությամբ հայերին էթնիկ զտումներից։ Նման պարտավորվածություն Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է դառնալով ՄԱԿ անդամ երկիր։ ՄԱԿ անվտանգության խորհրդի տարբեր փաստաթղթերով դա ամրագրված է։ Հիմա փաստորեն իրենք մեկ խոսում են էթնիկ զտումների մասին, ասում են Ադրբեջանը Արցախում ապրող հայերին ենթարկում էթնիկ զտումների կամ ցեղասպանության, դրանք նույնական բաներ են,
բայց միևնույն ժամանակ իրենց պարտավորությունը չեն կատարում թաքնվելով երրակողմ հայտարարության եւ Պուտինի ստորագրության տակ։ Այո, տենց է ստացվում, որովհետեւ իրենք նորից եմ ասում, չեն ընկալում այդ տարածք որպես առանձին հայկական միավոր կապ չունի Հայաստանի մաս թե Արցախի Հանրապետության մաս, այլ ընկալում են դա որպես Ադրբեջանի տարածք եւ դրա մասին հայտարարել են, չէ՞, Ադեր Գարնանը սկսվեց այդ գործընթացը, որ մենք պետք է իջեցնենք նշացող եւ այն այդ որևէտեղ չի կորել։ Այո, այդ դրա դեմ ժողովրդական ցավսումը գուցե իջել է, որովհետև մոռացել են մարդիկ, որ այդպեսի հայտարարություն եղավ։ Սեպտեմբերին այն հայտարարությունը ստորագրել են փաստաթուղթ, որը ամրագրելու է Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Դրա մասին էլ այդ ցավսումն էլ անցել է, բայց այդ գործընթացները ոչ միտեղ չեն կորել։ Եթե նրանց մասին Facebook-ում չեն գրում, լրատվամիջոցներում չեն խոսում, չի նշանակում, որ այդ գործընթացները չեն շարունակվում։ Հետևաբար նաև այս պարագայում մենք տեսնենք, որ դրա գործնական կիրառումն է։ Մենք ինչ կապ ունենք Արցախի հետ։ Այո, այնտեղ հայեր են, դրանք մեր հերրու բարեկամներն են, այսպես ասած։ Հա, եւ մենք ինչ կարանք կանենք, կդիմենք, կկոչեր, կհղենք, բայց գործնական որևէ քայլ չեն կարել, չեն կանում եւ չեն կանելու։ Ինչու՞, որովհետեւ սա մեր հետ կապ չունի։ Իդեպ գործնական քայլերի հետ կապված կպական падգամավորները, որոնք Արցախի շրջափակման այս 9 օրերի ընթացքում միայն վերջին մի քանի օրերին են սկսել խոսել, առաջ օրերին եկեք նկատենք, որ բավականին пассив էին եւ նրանք եւ Փաշինյանի ձևավորած հակառուս արտախորհրդարանականները, հիմա երբ խոսում են Հայաստանի կողմից գործադրվող մեխանիզմների մասին, միանգամից մեկ նախադասություն են ասում, ինչ անենք, զորք հավաքենք, գնանք պատերազմենք, արդյոք միակ ելքը պատերազմելն է։ Բարդ հարց եք տալիս իրականում, որովհետեւ այն իրավիճակը, որ ստեղծվել է ոչ թե նրա արդյունքում, օրինակ մենք պատրաստվում պարտվել ենք, այլ որ որևէ աշխատանք չի կատարվել, որպեսզի այդ պարտության այսպես արդյունքները սրբագրվեն, եւ որ ավելի կարեւոր է, ամեն ինչ արվել է, որպեսզի մենք հայտնվենք այնպիսի դիրքային իրավիճակում, խոսքը ոչ միայն դիվանագիտական հարցությունում կամ բուն այսպես ռազմաքաղաքական հողի վրա, հա, գտնվող իրավիճակի մասին է, այլ ընդհանրապես այսպես հասարակական տրամադրությունների, Ադրբեջանի հետ բանակցային տրամաբանության եւ այլնի, հա, կամ կապիտուլացիան ավելի տրամաբանության տեսանկյունից, այնպիսի իրավիճակ է, որ դու ավելին հիմա անելու համար պետք է հավելյալ ջան կատարես, քան եթե օրինակ դու եթե չհանձնեիր Բերձորը ուղակի, հա, այսինքն հանձնեցիր Բերձորը, ստացար մի ճանապարհային հանգույց, որը մենք զգուշացնում ենք, չէ՞, բոլորս բարձրացնում ենք, որ այդ ճանապարհային հանգույցը լինելու է ոչ թե այլևս միջանցքը, փաստացի մի հատ այսպես ասֆալտի բան, բարակ թել, որտեղ դու այլևս ոչ մի հավելյալ անվտանգային երաշխիքներ չես կարողանում դրա շուրջ կառուցել։ Հիմա պատկերացրեք, եթե ուրեմն այն քաշթարի շրջանի մնացած հատվածները չհանձնվեին Ադրբեջանին 20 թվականի նոյեմբերինից հետո, թե չհանձնվեն Շուշիի շրջանի որոշ հատվածներ, Հադրութի շրջանի որոշ հատվածներ, լրիվ իրավիճակը այլ կլիներ, այո, ռազմաքաղաքական առումով ի դեպ, հենց հողի վրա, եւ արդեն խոսքը չէր գնա այսպես ամեն պահի այդ ճանապարհը ցանկացած կետում փակելու մասին։ Եթե դուք գնացել եք օգոստոս ամսից վեր Արցախ եւ անցել եք այդ այսպես կոչված նոր ճանապարով Բերձոր քաղաքը շրջանցող, այդ ճանապարհը այս պահին, գիտեք ինչ է, ոչ թե ուղղակի ճանապարհ է, այլ այսպես բանը, հա, ափի մեջ գտնվող մի հատ բարակ թել, որ ամեն պահ ցանկացած րոպեին ադրբեջանական մի քանի հոկանոց ջոկատը նույնիսկ կարող է փակել, հա, եւ սա անհամապատասխանելի այն դիրքային պայմանների հետ, որը կար այն ճանապարհի մասով, որը միշտ հանդեսացել է այդ հիմնական, հա, այդ ադրբեջանը հենց այնպես հոչե, որ գումար ծախսեց այդ ճանապարհը կառուցեց, որովհետեւ շատ լավ հասկանում որ այդ ճանապարհը իր համար շատ ավելի վերահսկել է։ Հետևաբար այս պարագայում մենք ունենք ուրեմն մի իրավիճակ, որ արեստական սրում են խաղալով հասարակության ամենանուրբ նյարդերի հետ, որ պատերազմը, ինչ պատերազմ պետք է անենք, եւ այստեղ եւս կա կերծ երկընտրանք։ Որն է կերծ երկընտրանք։ Կերծ երկընտրանքը հետեւյալն է։ Իսկ ով ասաց, որ պատերազմը միշտ պարտություն է։ Հա, իրենք մեզ 20 թվականից անընդհատ վախեցնում են, ասելով որ այ հո պատերազմ չեն կանա։ Բայց իրենց դեպքում միշտ պարտություն։ Չէ, այն որ իրենք չեն կարող հաղթել, դա փաստ է, բայց այն որ Հայաստանը կարող է հաղթել եւ հայությունը կարող են հաղթել, եթե ունենա հմուտ ղեկավարություն, ազգային իշխանություն, դա փաստ է։ Իրենք փաստացի իրենց անկարողությունը վերագրում են ամբողջ հայությանը եւ ամբողջ հայկական պետականությանը։ Պատերազմը միշտ չէ, որ նշա եւ ընդհանրապես պատերազմ չի նշանակում պարտություն։ Եթե դու լավ ես պատրաստվում, պատրաստվում հաղթում ես, հա, իրենք մեզ վախեցնում են 20 թվականի անդադար այդ բանով, մանտրայով, այսպես ասած, այդ որ տեսեք մենք պարտվեցինք, ասելով որ հիմա ցանկացած բան պատրաստենք տալ, որ պատրաստ չենի, միջդեռ իրականում ընթացող է հենց պատերազմը, հա, ոչ մի այսպես բանով չի տարում, պրոքսի պատերազմ, անընդհատ ունենք բախումներ, անընդհատ ունենք Հայաստանի Հանրապետության տարածքի նվաճում, անընդհատ ունենք գերեվարություններ, ռազմական հանցագործություններ, ռազմական այսպես միջավայրին եւ իրավիճակին բնորոշ այլ քայլեր, օրինակ ճանապարհների փակում, բլոկադա եւ այլ բաներ։ Հիմա ինչով սա պատերազմ չէ, սա պատերազմ է, որի ժամանակ փաստացի մենք
փորձում ենք ստեղծել կեղծ իրականություն, որ իրական պատերազմ չկա, որպեսզի հանկարծ իշխանության լեգիտիմությունը ի դեպ այս համատեքստում եկեք հիշենք, որ 2016 թվականի քառորդյա պատերազմը Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը որքան թմբկահարեցին, հանձնաժողով ստեղծեցին քառորդյա պատերազմ, որի ընթացքում հայկական կողմը 70 զոհ տվեց, իսկ իրենք սեպտեմբերի 11-12-ին 2 օրվա ընթացքում տվել են 207 զոհ, բայց համառորեն դա պատերազմ չեն համարում։ Համառորեն։ Միջև հիմա քննում են քառորդյա պատերազմում հայկական կողմը հաղթել է թե չէ, բայց 2 օրվա ընթացքում իրենք ինչ արեցին, դա երբեք չեն հանրայնացնում։ Հիմա, պարոն Գեղամյան, տեսեք, վերջին օրերին պարբերաբար տեսնում ենք բողոքի ակցիաներ հայաստանյան տարբեր դեսպանատների դիմաց, եթե բողոքի ակցիաներ աներ օրինակ Հայաստանում եզդիական համայնքը, հասկանալի կլիներ, Հայաստանում հայերը գնում են տարբեր երկրների դեսպանատներից, ինչ են ուզում, արդյոք մեր պահանջը առաջինը ուղղված չպետք է լինի հենց Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Եթե շատ պատկերը պարզեցնենք, ապա խնդիրը հետևյալն է, որ կա Հայաստանի Հանրապետության կառավարություն, դեֆակտո իշխանություն, որին պատվիրակված է մեր անվտանգության խնդիրները լուծել, որը չի կատարում դա։ Եվ մենք բոլորս հայտնվել ենք միջավիճակում, որ ցավոք սրտի չենք կարողացել հանրության լայն շրջանակների մոտ հստակ առաջացնել, ոչ թե առաջացնել, այլ հստակ ձևավորել պատկերացում, որ պատճառը արկա կորուստների եւ արկա խնդիրների դեֆակտո իշխանությունն է, որը չի կատարում իր հիմնական գործառույթը, իսկ պետականության գլխավոր, այսպես իշխանության գլխավոր գործառույթը դա անվտանգության ապահովումն է, ցանկացած տեղ, հա, այսպես Մոզամբիկից մինչեւ, չգիտեմ, Լատինական Ամերիկա։ Եվ սա չի կատարում, հանրությունը այսպես ապաթիայի մեջ է, այսինքն ուզում է մի բան անել, որովհետեւ դժվար է պատկերացնել, որ դու կարող ես ապրել հանգիստ, երբ որ քո հայրենակիցները բարես բուն իմաստով ցեղասպանության են ենթարկվում օնլայն ռեժիմով, դա շատ բարդ է, հա, դեվ ամեն ինչ անում են, որ դա էլ չլինի, այդ ապրումակցումը եւս չլինի, ճակատագրով հետաքրքրվելը չլինի, բայց այնուամենայնիվ բարեբախտաբար դա կա, եւ ստիպված մարդիկ տրվում են այն պարզ այսպես բանին, հա, պարզ կարողությանը, որ գիտեք, դե մենք ինչ անենք, թող միջազգային հանրությունը գոնե մի բան անի, եւ փաստորեն սլակները պատասխանատվության չմասնակցում են, հիմա դեպի ինչ-որ անհասկանալի միջազգային հանրություն այսպես ամորֆ ձևակերպում ունեցող մի երևույթի, որը ոչ մի բան, ոչ մի ինչ անելու, այլ նաև պարզ չէ, թե ինչի ընդհանրապես պետք է անի, եթե 44 օրյա պատերազմը վկա։ Բոլոր ամբողջ Հայաստանի Հանրապետության պատմությունը, Հայաստանի հայոց պատմությունը ընդհանրապես եւ ընդհանրապես պարզ տրամաբանությունը հուշում է, որ չի անի։ Հիմա այստեղ շատ կարևոր է նաև հասկանալ, որ այդ մեր հայրենակիցները իսկապես շատ շատերը մեծական մեծամասնությունը իսկապես անկեղծ են իրենց ցածման մեջ, հավատալով այն պարզ քարոշցությանը, որ այո, պետք է պահանջել ուրիշներից։ Մեր խնդիրն է, մեր նկատի ունեմ մարդկանց, ովքեր որ հասկանում են իրավիճակը, ովքեր գիտեն իրավիճակը, ովքեր նաև կրում են իրենց վրա, եթե կարելի է, ծամծմված, բայց շատ կարևոր բառ այնուամենայնիվ ասեմ, մտավորականի կամ այսպես հանրության հասարակական կարծիքի վրա ազդող մարդկանց պատասխանատվությունն է, չեմ ուզում ասեմ, իրենք պետք է անեն, դա իրենց պատասխանատվությունն է, որ իրենք պետք է հարբեր հայրենակիցներին բացատրեն, որ խնդիրը գտնվում է այստեղ, այլ ոչ թե Երևանյան տարբեր փողոցներում գտնվող դեսպանատներից ներս։ Գլխավոր խնդիրը Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը, որը ոչինչ չի անում եւ չի անելու, ամենակարևորը միտումը հստակ է։ Եվ սա կարևոր է արձանագրել, որ այո, մենք պետք է նաեւ միջազգային հանրության այդպես տարբեր ուղակներին եւս ուղենք մեր բաները, ուղերձները, բայց դա միայն պետք է ուղեկցող լինի այն հիմնական գործողություններին, որոնք մենք պետք է անենք այստեղ։ Ստացվում է հիմնականը չենք անում, անում ենք ուղեկցողը, դրա համար մենք արդյունք չունենք։ Իհարկե, եւ չի կարող արդյունք լինել։ Եթե պատկերավոր ասենք, մենք հիմա շատ-շատ նման ենք 1915 թվականի նախընթաց ու հետընթաց իրավիճակին, երբ որ դարձյալ այսպես տարբեր գրողներ, չգիտեմ, լրագրողներ եւ այլն իրենց հայացքն ուղում էին հնարավոր բոլոր կողմ, որպեսի իրենք այսպես աղերսային օգնություն, միջդեռ օգնությունը գտնվում է այստեղ, այսինքն օգնությունը միակ հնարավորությունը, որ կա քո ձեռքերում է, քիչ պատկերավոր է հնչում, բայց շատ պարզ իրականություն։ Այս համատեքստում ինչ է ակնկալում դուք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից, կայանալու է Լաչինի միջանցքի վերաբերյալ նիստ, ինչ ակնկալենք մենք, հնարավոր է ինչ-որ բեկումնային որոշում տեսնենք։ Տիկին Սուրքիասյան, ես ծանոթ եմ տարածաշրջանում ընդհանրապես տեղնացող իրադարձներին որպես մասնագետ, եւ գիտեմ շատ լավ, որ որևէ փաստաթուղթ, որևէ հայտարարություն, որևէ բանաձև
չի ունենում որևէ արդյունք, քանի հողի վրա չի փոխված իրականությունը։ Երբ որ 2014-15 թվականին Թուրքիայի զինված ուժերը Իրաքի եւ Սիրիայի հյուսիսում կոտորում էին Եզդի բնակչությանը, բարից բնիմաստով ենթարկելով ցեղասպանության եւ 100,000-ավոր մարդիկ ոչնչանում էին իրենց հայրենիքում, ոչնչացնում էին իրենց հայրենիքում, այդ ժամանակ աշխարի ոչ մի երկիր ըստ էության դրա մասին չէր բարձրացնում, թե ընդունված բազմաթիվ հայտարարություններին, կոչերին, հրապարակումներին, Facebook-յան գեղեցիկ ֆլեշմոբներին եւ այլն։ Այդ մարդկանց կյանքը չփրկվեց, այդ մարդիկ զրկվեցին իրենց հայրենիքի մի զգալի հատվածից։ Եվ դա ինձ եւ շատ-շատերին, ովքեր գիտեն տարածաշրջանը, դա հուշեց մի պարզ իրականություն, որ քանի դու ինքդ քեզ չես պաշտպանում, ոչ մի բանաձև քեզ օգնության չի գալու։ 1920 թվականին մենք ունենք այդպիսի գեղեցիկ փաթեթավորված փաստաթուղթ, անունն էլ Սևրի պայմանագիր։ Այո։ Սևրի պայմանագիրը ամեն ինչ իդեալական դրել էր իր տեղը։ Սևրի պայմանագիրը չի իրականացավ այն պարտպաճառը, որ չկար հայկական ուժ, լինի բանակ, լինի պետություն եւ լինի վերնախավ, որը պատրաստ էր դրա դրույթները իրականություն դարձնել հողի վրա։ Նույնն էլ հիմա է։ Եթե նույնիսկ այսօր աշխարի բոլոր, չգիտեմ, 200 պետությունները հայտարարեն այն մասին, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի, կամ իրական Գորի Ստեփանակերտ ճանապարհը պետք է բացվի, այն կբացվի միայն այն ժամանակ, երբ որ հայկական կողմից կլինի այնքան ուժեղ ճնշում, կամ հայերի, Հայաստանի եւ Հայաստանի Դաշնակիցների կողմից կլինի այնքան ուժեղ հողի վրա ճնշում, որը կստիպի Ադրբեջանին հետ քայլ անել։ Ինչ ասել է ճնշում։ Ճնշում եւ ոչ թե գին վճարել, հա, եկեք երկուսն էլ առանձնացնենք։ Ադրբեջանի Հանրապետությունում վստահ են, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունները ոչ մի իրական հողի վրա քայլ, օրինակ լինի ռազմական, ունի լինի իրական, այսպես քաղաքական, ոչ մի բան չեն անում։ Օրինակ, կա պայմանավորվածություն Արցախը ամբողջությամբ հանձնելու Ադրբեջանի, դրա համատեքստում է վստահ։ Կարծես պայմանավորվածություն չկա, կա շատ հստակ հայտարարություն, որ մենք ճանաչում ենք Արցախի տարածքը որպես Ադրբեջանի Հանրապետության տարած, չէ՞ որ դրա մասին բազմիցս եղել է, Պրահայում դրա մասին նորից թուղթ է ստորագրվել։ Դրա մասին այսօր խոսում են Հայաստանի Հանրապետության դեֆակտո բոլոր պաշտոնյաները, կոչելով Լեռնային Ղարաբաղի հայեր, չգիտեմ, Լեռնային Ղարաբաղի բան հայ համայնք, ասելով որ տարածաշրջանում են իրադարձություններ, այլ ոչ թե կոնկրետ Արցախի Հանրապետությունում եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա եթե իրենք ճանաչում են Արցախի, Արցախը որպես Ադրբեջանի մաս, այլ ինչ պետք է իրենք անեն, ոչ մի բան։ Այսինքն իրենք ասում են, դե հայ, ոնց որ ասենք հիմա պատկերացեք հերու տնից տերեց հայերի հետ, ասենք Լաոսի, Լաոսում ինչ որ մի, եթե այնտեղ լինի հայկական համայնք, ինչքան գիտեմ չկա, Լաոսում հայերի հետ այդպես մի բան լիներ, հա, ասենք ոնց որ Հայաստանը ինչ պետք է աներ, դիմեր մակ, չգիտեմ, դիվանագիտական ինչ որ ալիքներով 1-2 հայտարարություն աներ ու դրանով ավարտվեր, չէ՞։ Հիմա այ ոնց որ Արցախի հայությունը Լաոսի հայերի վիճակում լինեն, հա, որ դե հա հայ են, դե բայց ի՞նչ անեն։ Այսինքն, պարոն Գեղամյան, այն հարցը, որ շատ հաճախ հնչում է, ասում են, էլ ինչ պետք է անի Նիկոլ Փաշինյանը, որ հասկանաք, որ Արցախը հանձնել է Ադրբեջանին, այդ հարցը ձեզ համար այլևս փակված է, արել վերջացրել է ամեն բան։ Իրենք, իրենց քաղաքական թիմը պաշտոնապես, եթե չեմ սխալվում, նույնիսկ մեկ ամիս առաջ այդ ինչ է իրենց կուսակցության այդ անունը, քաղաքացիական պայմանագիր, այո, այդ այդ խմբավորման հանդիպման համաժողովի ժամանակ պաշտոնապես հայտեցի, որ նաև փոխում են 2021 թվականի իրենց նախընտրական ծրագիրը, որտեղ Արցախի ինքնորոշման, ուրեմն, ճանաչումը, առաջնայնությունը եւ Հադրութի ու Շուշուի դեօկուպացիան որպես հիմնական կետեր է գրված։ Փաստացի իրենք նաև խափեցին դրանով իրենց ընտրած մեր հայրենակիցներին, որոնք հավատացել են, որ այս ուժը ամեն ինչ անելու է, որպեսզի Արցախի ինքնորոշումը այնուամենայնիվ եւ որի համար մենք իսկապես շատ-շատ գործ ու ջանք ենք ներդրել, այդ ամենը վերան է եւ փաստացի դա քաղաքական ծրագրի փոփոխություն ինքնին արդեն բան է, այսպես քաղաքական թիմի հրաժարականի առիթը նորմալ այսպես ժողովրդավարական համակարգերում, ինչով իհարկե մեզ հետ որևէ կապ չունի այլևս։ Այդ դեպքում վերադառնալով ձեր նախորդ մտքին, երբ ասում եք, որ Ալիևը վստահ է, որ ճնշում հայկական կողմից չի լինելու, հետևապես ինչ գին է վճարելու Հայաստանը Լաչինի միջանցքը բացելու համար։ Գինը վճարելու է առաջին հերթին Արցախի հայությունը, շատ մեծ է հավանականությունը, որ կան, այսինքն այս պայն ակնհայտ է, որ կան նախապայմաններ այդ բացման դիմաց, դրանից առավել այսպես ակնհայտ նաև է, որ ադրբեջանական կողմը պահանջում է այնտեղ տեղադրել ըստեղության հսկիչ կետ կամ անց մաքսակետ, հա, երևի։ Իսկ մաքսակետ չի, իրականում դա ռազմական հենակետ է, որը վերահսկելու ցանկացած այնտեղ հոսք, հա, ամեն ինչի հոսք, այդու նաև մարդկանց ու ամեն բայ իրենք կարող են, ասենք եթե մենք միասին գնանք Արցախ, այդ մեքենան կանգնացնեն, ասա
արդեն այստեղ բաներ են, երկու մարտիկ են ովքեր որ զբաղվում են ժողովրդների միջև խաղաղության միջավայրի ուրեմն խեղաթյուրմամբ, իրենք ահաբեկի չեն, մենք իրենց բռնում ենք ու դատում ենք, հա, ու բռնեն մեզ մեքենայից իջեցնեն, ոչ ոք ոչինչ չի կարողանալ, որովհետև դե փաստացի էտ է, հա, իրենք էտեղ են, եւ սա կարա լինի բոլորի հետ, իմ ջերմ տեսման արել են, եթե գիշի կապան գորիս ճարապային երեխեքին, որոնք ավտոբուսով գնում են Ստեփանակեր, երեխաների աչքի առաջ ինչ էին անում, այսինքն մաքսակետ կամ ռազմական հենակետի տեղակայման անցակետ, այսինքն ստեղծան սահման, այլ ասել Էսպայնի այդ բան անկլավային վիճակում գտնվող Արցախի մնացած հատվածը մի հատ էլպես փականադրվում, եթե կա գազի վրա փական, ճանապարհի վրա փական, հիմա մի հատ ամբողջական փականադրվում, հետևանքները դրա հետևանքներն են, որ հայությունը լիարժե կախման մեջ է գտնվում Ադրբեջանի Հանրապետությունից, իսկ դա նշանակում է, որ ամեն պահ ենթարկվելու է հավելյալ խոշտանգումների, հանցագործությունների եւ այլն, մյուս բանը, որ շատ հավանական է, որ այնտեղ տեղակայվի բավական մեծ ռազմական, այսպես ստորաբաժանում ադրբեջանական, որը նաև հնարավորություններ կունենա Արցախի տարածք լիարժեք ներթափանցել եւ այնտեղ տեղում իրականացնել դիվերսիոն եւ այլ տիպի գործողություններ, հանցագործություններ, որոնք կոչված են լինելու ամեն գնով հայաթափել հնարավորինս արագ Արցախը, իսկ դա անխուսափելիորեն, եթե նույնիսկ ոչ մեծ ծավալների, այլ փոքր ծավալների ով էլ տեղի ունենան, որովհետեւ այդ պայմաններում ապրելը բավական բարդ է, այսինքն անվտանգային, եթե կենսական խնդիր, սոցիալական խնդիրներին կարելի է դիմագրավել, բայց անվտանգային խնդիրներին շատ բարդ է դիմագրավել, եթե դու ամենահասարակը չունես, հա, որ կառուցես տունը, չգինեմ եւ այլն, եւ շատ հնարավոր է, որ խոսք գնա այդ ռազմական ստորաբաժանումը ոչ թե լինի ադրբեջանական, այլ ստեղության լինի Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի, այդպիսի նույնիսկ հավանական այսպես բան կա, սցենար կա, եւ վերջապես բանջի կարծում շատ ավելի մեծ է, որ Ադրբեջանի Հանրապետությունը ունենալ պաշտոնական ներկայացուցչություն, կարելի է այսպես ասել, Արցախի այս պահին եղած 25%-ում, այսինքն այնտեղ օրինակ ադրբեջանական ոստիկանությունը ազատ մուտք ունենա ադրբեջանական տարբեր պետական գերատեսչություններ, որոնք հիմա իմջերից հենց այդ պատրվակով են չէ փակել, որ պետական գերատեսչությունը այցելի Կաշենի հանք։ Այսպիսի ուրեմն փորձ անան եւ դրա մասին իմջերից այդ այսպես կոչված կեղծ բնապահպանները, ադրբեջանական իրականում դիվերսանտները հայտարարեցին 2 օր առաջ իրենց ակցիայի ժամանակ, որ այլևս սրանք են պահանջները։ Սա ակնհայտ է, այսինքն սա է լինելու, դե գինը Արցախի շարունակական հայաթափումն է, Արցախի անվտանգային համակարգի եղած շատ խարխուլ համակարգի, բայց այնուամենայնիվ դեռ գործող համակարգի փլուզումն է, եւ վերջապես այդ ամեն ինչը, այսպես ասած, բան է, արագացնում է այս նույն գործողությունների կատարումը Սյունիքի եւ Վայոցձորի նկատմամբ։ Հա, այսինքն հաջորդիվ Սյունիքն է, եւ Սյունիքի հանքերը կարող են հայտնվել նույն բանի առաջ։ Վերջապես Սյունիքի մարզը կարող է հայտնվել, եւ Սյունիքի չմարանք, Սյունիքի մարզի մի զգալի հատված արդեն 2 տարի է գրաված Ադրբեջանի Հանրապետության ժողովրդի կողմից։ Պարոն Գեղամյան, ձեր այդ մեկ մտքի հետ կապված, որ պահանջում են նաև ադրբեջանական ներկայացվածություն Արցախի պետական համակարգում, դա չի բերելու Արցախի պետական կառավարման համակարգի կազմալուծման։ Ինչպես է համատեղություն լինելու եւ այս դեպքում Արցախի այս պահի իշխանության անելիքը ինչպիսին պետք է լինի։ Իհարկե Ադրբեջանը ամեն ինչ անում է, որ ցանկացած սուբյեկտայինություն, Արցախի հայկական սուբյեկտայինություն, այսինքն Արցախը որպես առանձին քաղաքական միավոր դաթարի գոյությունն է, դա գեր նպատակներից մեկն է, դա պատահական չէ, որ Ադրբեջանը ցանկացած ուրեմն արձագանք, որը վերաբերում է ինքնորոշման իրավունքին, սուբյեկտայինությանը, Արցախի առանձին այսպես գծով ինչ որ աշխարհի հետ շփման, հարաբերման երևույթներին փորձում եք ասեցնել եւ շատ ագրեսիվ է դրանց վերաբերում։ Որտեւ առաջ ինչ էր, կար Արցախը եւ Արցախի սուբյեկտայինությունը իր վրա այսպես վերցրել էր Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ տարբեր տեղերում առաջ մղելու։ Եվ մենք օրինակ ունենք այնպես իրավիճակ 18 թվականին, ինչեւ իշխարափոխությունը, երբ որ փաստացի օրինակ քննարկվում էր Սեղանին այնպիսի տարբերակներ, որ համանախագահ երկրների ներկայացուցիչները այցելել էին Արցախի Հանրապետություն բանակցելու Արցախի իշխանությունների հետ, այսինքն սուբյեկտայինություն այդքան բարձր է, հա, եւ սա կարելի է գտնել այն ժամանակ փաստաթղթերում, եթե հետաքրքրվողներ կլինեն, բայց հիմա մենք տեսնում ենք, որ այդ Արցախի իր օրինական իշխանությունների սուբյեկտայինությունը հնարավորինս նվազեցնում է այն պայմաններով, որ արդեն Հայաստանի Հանրապետությունն էլ այլևս չի ներկայացնում դեֆակտո իշխանությունները, իրականում չեն ներկայացնում Արցախի Հանրապետությունը, եւ այստեղ ես կարծում որ մենք երկու անելիք ունենք։ Դուք հարցեցիք Արցախի իշխանությունը, ես կարծում եմ երկուսն են իրականում, երկու բան կա։
Արցախի իշխանությունը պարտավոր են սուբյեկտանության ուղղությամբ եսպային իրենց ամբողջական այսպես ջանքերն ուղղել հստակ արձանագրով Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունները լքել են իրենց, մենակ են թողել այս ամբողջ պատմության մեջ։ Այսինքն Արցախի իշխանություն դապետ է արձանագրի։ Օրինակ այս օրերին մենք լսում ենք Արցախի պետնախարարի օգնական արտակ Բեգլարյանի հարցազրույցները, Արցախի ԱԳՆ ԺՊ Դավիթ Բաբայանի հարցազրույցները, որն ասում է, որ Հայաստանի իշխանությունը ինչ կարող է, անում է, իրենք դժգոհ չեն։ Ձեր դիրքորոշումն այն է, որ նախ առաջինը Արցախը պետք է արձանագրի, որ Հայաստանը հրաժարվել է նոր զբաղվի սուբյեկտանության։ Ինչու պետք է արձանագրի, որովհետև Արցախի հանրապետությունը պատկանում է ամբողջ հայությանը, բարի փիլիսոփայական, բարոյական եւ քաղաքական իմաստով։ Արցախի հանրապետությունը ամբողջ հայ ժողովրդի գործազրած ջանքերի արդյունքն է, հա, Արցախյան պատերազմներին մասնակցել են։ Ամբողջ հայ ժողովուրդը Արցախում ըստ էության միջև այս բան կապիտուլացիոն վարչակարգը անվտանգության համակարգը հիմնված եղել բոլոր հայերի վրա եւ այլն, հա, եւ հետեւաբար մենք ունենք ինչ որ առնով Արցախի հանրապետության իշխանությունը ներկայացնում են ամբողջ հայությանը։ Հա, բայց եկեք մի բան էլ այստեղ հիշենք, պարոն Գեղամյան, Նիկոլ Փաշինյանը, թեև Արցախն ամբողջ հայությունն է այո ներկայացնում, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, որ իմ կառավարությունը Արցախին ամենաշատ փող տվող կառավարությունն է։ Ես այսօր նայում եի ազգային ժողովի նիստը, ծնունդով Արցախցի անտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին, падգամավորը հարցում է, ասում է, կոնկրետ ինչ եք անում Արցախի հայերին պաշտպանելու համար, ասում է, Արցախին փող ենք տալիս։ Այսինքն այս ընկալումը կա, եթե Արցախը նման դիրքորոշում հայտնի, որ Հայաստանը հրաժարվել է, արդյոք դա չի վերելու նրան, որ Հայաստանից Փաշինյանի մեկ որոշմամբ կտրվի Արցախին տրվող գումարը։ Դե հերթական ինչով է տարբերվելու Ադրբեջանի կողմից ճանապարհի կամ գազատարի փակումը, եթե Հայաստանը հապտան դեֆակտո իշխանությունը փակի Արցախ գնացող մեր ֆինանսական, մեր բոլորի ֆինանսական, այդ իրանք չեն տալիս։ Իրանք չեն տալի, այո։ Այդ փողը տալիս է հայ ժողովուրդը եւ տալիս է այն պայման, այն բանի համար, որ Արցախը շարունակի ապրել եւ Արցախը շարունակի ինքնորոշման իրավունքի համար պայքարել եւ որտեղ հայեր ապրեն։ Ոչ թե տալիս է, որովհետեւ ձեր ասած այդ անձնավորությունները որոշել են, որ իրենք պիտի օգնեն Արցախին։ Արցախի հանրապետությունը գումարով միայն օգնել է, դա նման է, գիտեք, բան, էլի հարցի այսպես բան, կենցաղայնացման, հա, երբ որ դե փողը տալիս են, թող մի բան անեն, հա, ոնց որ ասենք, չգիտեմ, հերո տնից տեղից, հա, մեկի բարեկամը հիվանդանա կամ մայրը կամ հայրը հիվանդանա, ասես, դե փողը տվեմ, թող գնա ինքն իրանով հիվանդանոցում, ոնց կուզի։ Չէ, այստեղ կա հակադարձում, էլի մարդկանց իրենց տներից չզրկեիք, փողն էլ չտայիք։ Դե ավելն ասեմ, այդ իսկ այդ փողը որտեղ ցակված է։ Այդ փողը գոյացել է տեղից, որ Հայաստանի Հանրապետությունը դադարել է Արցախի պաշտպանության բանակին օժանդակել։ Դադարել է պահել սահմանը այնքան ամուր, ոնց որ մենք պահում ենք մինչև 2018 թվականը, որի վրա գնում էր հսկայական միջոցներ, ծախսում էին, ընդ որում եւ պաշտոնապես, եւ ոչ պաշտոնապես, եւ այդ հսկայական միջոցները այսօր ուղղվում են, օրինակ, մեր շատ սիրելի Երևան քաղաքում լուսավորության խնդիրներ։ Այ դա թաքցնում է այս իշխանությունը, դա չի ասում։ Լավ, Արցախը արձանագրեց, որ մեկը դա է, որ Արցախի պաշտոնյաները վերադառնալով մեր զինվորին ինչ պետք է անեն։ Արցախի պաշտոնները պարտավոր են հստակ դարձնել եւ հետեւաբար ամբողջ ջանքերն ուղեն այս խնդրի բարձրացմանը, ընդ որում հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը չեն անելու ոչինչ։ Այսինքն իրենց բոլոր հաշվակները պետք է կառուցված լինեն այդ պարզ իրականության արձանագրման վրա, հույսեր, որ այստեղ կարող է, գիտեք, չէ, ուզում են, բայց չի ստացվում եւ այլն, դա խանգարում է իրական ստապ գնահատական տալու իրավիճակին։ Եվ երկրորդը, Արցախի հանրապետության օրինական իշխանությունների հստակ դիրքորոշումը շատ մեծ ազդակ է լինելու Հայաստանի հանրապետության բնակչությանը, որոնք մոլորված են եւ չեն հասկանում, այսինքն իրենց չի հասնում այդ ինֆորմացիան։ Արցախում ինչ է կատարվում, որտեղ իրենք նայելով օրինակ հանրային հեռուստաընկերությունը գիտեն, որ Արցախում տներ են կառուցվում, ամեն ինչ լավ է, լուսավորություն է եւ այլն, որը իրականությանը չի համապատասխանում, այսինքն իրականության կեղծված մատուցումն է։ Ոչ ոք չի պատմում իրենց այն մասին, որ օրինակ շարունակում են 40-50,000 քաշտացներ, հադրութներ տնանք լինել։ Ոչ ոք չի պատմում այն մասին, որ այս ամռանը, ընդամենը մի 4 ամիս առաջ, աղավնոյի հայ երեխաները զրկվել են տնից ու հայրենիքից եւ իրենք հիմա տնանք են, հա, դրա մասին չեմ պատմելու։ Հետեւաբար մեր հայրենակիցները նաև չեն հասկանում երբեմն մեր երկուսի օրինակ զրույցը կամ մտահոգությունը, որ մենք ասում ենք, ախր այնտեղ հումանիտար ճգնաժամ է եւ Արցախը շարունակում է կորցնել իր սուբյեկտայինությունը, ասում են, ախր ես չեմ իմանցել դրա մասին։ Մեր խնդիրն է, որ այդ ազդակը մենք եւս կարողանանք վերցնել Արցախի պաշտոնյաներից եւ օգտագործենք
մեր հայրենակիցների ճշմարտությունը պատմելու համար։ Այդ պարագայում ես վստահեցնում եմ, մեր արձագանքը հասարակության շատ ավելի սթափ է լինելու, հասարակությունը շատ ավելին է անելու Արցախի պաշտպանությունը պատրաստվելու եւ օժանդակելու համար, որտեղ հիմա ինքան անում է ինքանը, ինչ կար որ իրան հանրային հերոստանգերությունը տարբեր, չգիտեմ, օտարամուտ եւ ընդդեմ ֆինանսական ստացող հերոստանգերությունները իրենց ներկայացնում։ Եվ հոգուտ Արցախի որևէ բան օգտագործելու համատեքստում մեկ այլ հարցի էլ կուզեմ անդրադառնալ, դեկտեմբերի 17-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա բանաձև է ընդունել Պաղեստինի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վերաբերյալ, որին կողմ է քվյարկել Ադրբեջանը։ Հիմա Արցախի իշխանությունը կամ Հայաստանի իշխանությունը սա այս պահին կարող են օգտագործել թե ոչ։ Նույնիսկ ինչեվ այս վերջին որոշումը բազմաթիվ միջազգային հարաբերությունների պատմության մեջ բազմաթիվ օրինակներ կան, որոնք հնարավոր է օգտագործել դիվանագիտական հարթությունում, այսինքն հենվելով կամ հղում անելով այնպիսի իրավիճակներին, ինչպես օրինակ Իսրայելի կողմից Գոլանի բարձունքների նվաճումը, որոնք պաշտպանապես Սիրիայի տարածք են, որոնք բայց հետո ճանաչվեց, չէ՞, տասնյակներ անց ճանաչվեց այդ բարձունքների նվաճում Իսրայելի կողմից, որովհետև հիմնավորումը սա էր, որ դա Իսրայելի համար կենսական նշանակության անվտանգության գոտի է, հետեւաբար այն պիտի լինի Իսրայելին։ Հիմա նույն ձև Արցախի հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը կարող են հիմնավորել, որ քաշտաղի շրջանը կենսական անվտանգության գոտի է։ Ինչու՞ մենք հիմա համոզում ենք, չկա քաշտաղի շրջան, կա խոցելի սյունիկ, որտեղ երեխաները ադրբեջանական փողի տակ, բանի հրաձգի փողի տակ գնում են դպրոց, կամ նույնիսկ չեն գնում, որտեղ ճանապարհը փակում են, հա։ Հիմա խնդիրը այն չէ, որ ձևերը հայտնի չեն, ձևերը հայտնի են, խնդիրն այն է, որ չկան այն մարդիկ, չկա այն պաշտոնական հայկական վերնախավը, պաշտոնյաները, որոնք պարտավոր են, դա իրենց ամենօրյա գործն է, այդ գործով զբաղվել։ Եթե հիմա լիներ օրինակ հայկական ազգային իշխանություն, ինքը առաջին օրվանից ասել էր մենակ մեկ բան, ուրիշ ոչ մի բան, հա, ասելու էր, որ սա հերթական ապացույցն է, վառ ապացույցն է, որ Ադրբեջանը նպատակ ունի ոչ թե էթնիկ զտումանի, այլ իրականացնի ցեղասպանություն Արցախի հայության նկատմամբ, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Ադրբեջանի կազմում հայերը չեն կարող ապրել իրենց պատմական հայրենիքում, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Արցախի ինքնորոշման իրավունքը բացարձակ արժեք եւ այն պետք է հիմք լինի բանակցությունների։ Հիմա եթե լինեն ազգային իշխանություն, ենք սա կաներ եւ ամբողջ պետական մեխանան, սփյուռքյան կառույցները, հանրային կառույցները, հասարակական կառույցները ՄԱԿ-ի եւ Ռուսաստանի դեսպանատների կամ Ֆրանսիայի դեսպանատների ոչ թե պահանջելու են արձագանք, այլ պահանջել են, որ ճանաչեն դա որպես բանակցությունների հիմք։ Այդ դա արդեն կներ համատեղ համաժողովրդական բարձր բունի իմաստով ազգային պայքար այդ նպատակի իրականացման առը։ Հիմա ինչ է ստացվում, դրա փոխարեն մենք ունենք զայրացած հայ ժողովրդի մի հատված, որը տեղակային չա կատարվում ու որը չգիտի ինչ անել, որտեղ իր ներկայացուցիչները, որոնք տիրապետում են այդ գործիքներին, նստած ասում են, դե մենք ինչ անենք, ռուսներն են մեղավոր կամ մնացածներն են մեղավոր, ու գնում է իրեն տալիս էսպես փողոցից փողոց, կա մի հանրության մի հատված, որը նույնիսկ տեղակ չէ, ինչ է կատարվում, եւ սա մեր խնդիրն է, այսինքն սրանում ոչ թե մեղավորը կապիտուլանտ, այլ մենք ենք մեղավոր, ու չենք հասել նրան, որ մեր հանրությունը իրազեկված լինի, եւ վերջապես կա մի հատված, որը ասում է, դե իմ ասենց է եղել, բայց ի՞նչ անենք, համակերպվել է իրավիճակին, որը անդադար քարոզվում է, այսինքն այնպես չէ, այդ մարդիկ համակերպվել են, որովհետև իրենք տենց են, այլ որովհետև իրենց անդադար քարոզում են, բայց ի՞նչ անենք իսկապես, որևէ լուծում չկա, պետք է համակերպվենք, տենց հանգիստ ապրենք։ Եվ վերջում, պարոն Գեղամյան, այսօր Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանն ասել էր, որ Արցախը հայկական պահելը հայ ժողովրդի արժանապատվության հարցն է և կոչ էր արել չլինել անտարբեր։ Հիմա ինչպես անենք, որ անարժանապատիվ չապրենք, ինչպես անենք, որ չլինենք անտարբեր։ Կարճ պատասխան, պետք է պայքարել։ Գիտեմ, որ հիմա ձեր հեռուստատեսողները կարծեն ինչպես, այդ ինչպեսի պատասխանը շատ տարբեր է, բայց ամենակարևորը հետևյալն է, որ պետք է հաշվի առնել, որ այս իրավիճակում ամեն մեկը ունի պատասխանատվության բաժին, բոլորը ունեն պատասխանության բաժին, ça միայն պետական, քաղաքական, հասարակական գործիչներին չի վերաբերում, բոլոր բոլորին է վերաբերում, եւ պատասխանության բաժինը առաջին հերթին ենթադրում է, որ մեր բոլոր հայրենակիցներին Հայաստանում եւ Սփյուռքում պետք է հստակ ներկայացվի, ինչ է կատարվում, շատ հստակ, առանց լղոզելու, առանց այլևայլությունների, առանց անուններ չնշելու, ոչ, պետք է հստակ ասվի, որ կա այսպիսի խնդիր, այս խնդիրը չի ծագել նոր, այդ խնդրի մասին զգուշացրել են, կա իշխանություն, որը պարտավոր էր սա լուծել, չի լուծել, ինչ պատճառով արդեն էական չէ, ինքը ունակ չէ լուծելու, ուրեմն պետք է ունենանք նոր իշխանություն, այդ նոր իշխանությունը պետք է լուծի այս խնդիրը համաժողովրդական ջանքերով, եթե դա չի արվելու,
եթե լողոզվելու է միջազգային հանրության վրա ակցվելու ներողություն, բայց մենք այս զրույցը էլի ունենալու ենք։ Կես տարուց, երբ որ օրինակ այս իրավիճակը կլինի աստված միանստե Գորիսում, այս իրավիճակի մասին կզրուցենք եւս մեկ տարուց, երբ որ նորից լինի Ջերմուկում, հետո կզրուցենք նորից նույնի մասին Իջևանում եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ որտեւ այս գործընթացը չի կանոնելու Ադրբեջանի Հանրապետությունը, Թուրքիայի Հանրապետությունը նպատակ ունեն հայերի հետ խաղ համակեցության։ Իրենք նպատակ ունեն վերացնելու այդքան քաղաքական գործոնը։ Ուրեմն այդ վերաբերումը մեզ բոլորիս եւ այն բոլոր քարոզները, որոնք տարվում են հասարակության լայն շրջանակներում արդյունաբերական ծավալներով, դա արվում է այն պարզ պատճառով, որ հայ ժողովուրդը ունի այդ հնարավորությունը այս այսպես թափանի կոտրել եւ հակառակ պատտել իր օգուտ իրեն, բայց դա չանելու համար մեզ քարոզում են, որ ամեն ինչ վերջացած է, դատապարտված ենք եւ դե բա ինչ անենք, հա։ Մեր խնդիրն է կոտրել սա։ Հենց դա կոտրվի, ես հավատացնում եմ, գաղափարները, գործողությունները, նախագծերն ու ծրագրերը ծնվելու են ինքնաբերաբար, ոնց որ եղել է 1980-ականների վերջին, երբ որ նույն մենք այս խնդրով բարձրացանք ոտքի եւ առաջին խնդիրը, որ լուծվել է, եղել է այն, որ բոլորին բացատրվել է ինչա խնդիրը։ Ու ծնվել են որոշումներ։ Մեկը ռազմիդաշտում, մյուսը դիվանագիտության, մյուսը քաղաքական համակարգում եւ այլն։ Բայց քանի մենք այսպես փակում ենք մեր աչքերը ծևացնելով, որ ոչինչ չի կատարվում, դա բերելու է նորից ու նորից անդադար այսպիսի աղետների, այդ աղետները չեն ավարտվելու։ Մեր խնդիրն է սրանց դեմն առնել, առաջինը բացատրելու։ Շնորհակալ եմ։ Սիրով։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի ուղիղ եթերում ես զրուցում էի Վարուժան Գեղամյանի հետ, հետևեք մեր հաջորդի հրապարակումներին առայժմ։